Ես շերը փոքրինչ լարվածություն կար։ Չգիտեմ ինչ պատճառաբանություններով, հիմնավորումներով որ ճանապարհը փակված է իբր ազգային ժողովի բնականոն ընթացքին գործունեության մենք խանգարում ենք։ Բայց գիշերվա ժամին, եթե պատգամավորները կարող էին գնալ աշխատանքի կիրակի օրով, բնականաբար շարժման մեջ էլ կան ազգային ժողովի պատգամավորները, ովքեր ցանկություն հայտնեցին գնալու իրենց աշխատավայր, բայց պատճառաբանվեց սկզբում, որ ոչ, իհարկե հետո պնդումներ լինելով, այո, կարողացան անցնել։ Մի տեսակ արհեստական բաներ շատ են կատարվում։ Շատ են ասում, որ մենք ենք հրահրում, բայց ամեն ինչ ցույց է տալիս, որ իհարկե սրբազան հորդորներն էլ, կոչերն էլ և խոսքն էլ այն է, որ մեր կողմից որևէ սադրանք չկա։ Հիմա չգիտեմ ինչի համար են այս վահանները, ամեն դեպս ում դեմ են, կարող եք տեսնել, որ ժողովուրդ ովքեր որ ցույցին մասնակցում են, հանգիստ նստած են, որևէ բանով չեն խանգարում կամ չեն հրահրում։ Ինչևէ, ամեն ինչ իր տեղը կընկնի, որտեղ աստիճանաբար ինչքան րոպեները ավելանում են, այնքան ավելի պարզ է երևում, թե ով է սադրում և ով ինչի համար է այստեղ։ Սրբազանը ասաց, որ պետք է ոստիկանական այս պատնեշը կարողանան հաղթահարել։ Դուք տեսնում եք, քանի շարքով են բերում ոստիկաններ կանգնեցնում։ Հնարավոր կլինի կամ ինչ մեթոդով հնարավոր կլինի այդ ճեղքել այդ պատը անցնել և նպատակին հասնել։ Տեսեք, սրբազան հոր նպատակը ոչ թե ճեղքել անցնելն է, ես պատկերավոր ասաց։ Պատկերավոր, շատ բարի։ Ամենայն դեպս գիշերը ուրիշ պատկեր էր, թե քանի շարք էին և իրենց ինձ պաշտպանիչ հանդերձանքով և իրենց հետևում արդեն գույնզգույն բերետներ։ Իսկ հիմա միայն տղաներն են, որ հերթափոխով ինձ վահաններով որ կանգնում են ու առանց պաշտպանիչ ինչ-որ հանդերձանք է։ Իհարկե կան վախեցողներ, ովքեր որ հրահրում են, բայց այս տղաներին ինչ ասես, իրենք էլ գիշերը հոգնած կանգնում էին, երևում էր էլի, որ իրենք էլ ուզում են քնեն, իրենք էլ կողմ չեն էս ամեն ինչին, ինչև է։ Չեղքվելա թե չէ։ Օրը նորա բացվում, բարին բոլորի հետ, և նրանց հետ, ովքեր որ մասնակցում են, և նրանց հետ, ովքեր որ ի վիճակի չեն մասնակցելու, և նրանց հետ, ովքեր որ դեմ են կանգնում այս գեղեցիկ և արդարացի ցույցերին։ Երեք քաղաքացական պատգամավորներից մեկը ասում է, որ անդորը խախտում են այս բնակչության, տարեսներ կան, երեխաներ կան, աղմուկը խանգարում։ Որ աղմուկի մասին է խոսքը։ Երաժշտության։ Երաժշտությունը համապատասխան, երբ որ իմիջայլուս պատիվ էր գնդապետին, ինքը մոտեցավ շատ քաղաքավարի, ասաց, որ ժամը արդեն անցել, որ երաժշտությունը չի կարելի արդեն բարձրացնել, և սրբազան հոր հենց հորդորով երաժշտությունը անջատվել էր։ Բայց թե ով էր վահաններով խփում, տենց աղմուկ անում, մեզ մոտ վահաններ ու հայտերը չկային։ Ինչպես գործընկերս նշեց, այդ պատգամավորը 2018 թվականին իր մեկ այլ գործընկերու հետ պատշգամբներից շերեփներով խփում էին գիշերվա ժամին բավականին ուշ երեկոյան, և այդ նույն պատգամավորը այսօր ձեզ ասում է, որ դուք խանգարում եք քաղաքացիների անդորը։ Գիտեք, պատմությունը առասարակ խեղաթյուրելը հեշտ բան է, բայց դա մարսելը, դա մեզ պատասխանատվություն է արդեն։ Ամեն մարդ կարող է ելնել և հայտարարություններ անել, բայց արդյոք ինքը տեր է կանգնում իր ասածին։ Եվ շատ համեմատություններ են արվում այս օրերին, թե 18 թվականին ցույցանողները, նրանք ովքեր որ պնդում էին, համոզում էին, խաբում էին ժողովրդին,
ինչեր էին անում։ Հիմա որոշները մեղադրում են, մեղադրանք հենց կարելի հենց այդ բառը ձևակերպել, որ մեղադրում են, թե Տավուշը հանուն հայրենիքի շարժման մասնակիցները ինչեր են անում։ Եկականատես ենք լինում, թե մասնակիցները ինչպես են իրենց պահում։ Բոլորը լսում են սրբազանհոր խոսքը, բոլորը հետևում են նրա խոսքին։ Սրբազան հայրները նշել է քանի անգամներ, որ եթե մեկը ինչ-որ մի սադրիչ բան արեց, ուրեմն շարժման հետ կապ չունի։ Հիմա այստեղ ժողովուրդն հանգիստ նստած որևէ սադրանք չի անում, իսկ թե ինչ շերեփներով են եղել, ինչերով են արել ժամանակին, գիտեք, արժանապատիվ է այն մարդը, ով որ իր անցած ճանապարհը չի ուրանում։ Եթե սխալ է արել, գոնե խոստովանում է, որ սխալ է արել, բայց պետք չի ինչ-որ քողարկված ձևերով փորձել ուրիշներին ինչ-որ վարկաբեկել կամ ինչ-որ պիտակներ կպցնել, վստահ լինելով, իմանալով, որ այս շարժումը իրավացի է։